Շնորհակալություն, պարոն Քարամյան, պարոն Ղազարյանի, տիկին Վարդապետյանի զեկույցներից մենք հասկացանք, որ հանցավորության ցուցանիշն աճել է, որովհետև օրենսդրությունն է փոխվել, ձեր ելույթից էլ հասկացանք, որովհետև մեթոդաբանությունն է այլ։ Պարզա, հասկանալի ամեն ինչ։ Հիմա հարցս հետևյալն է, բայց ամենասյուրը իհարկե կառավարության նիստի ժամանակ ձեր արված հայտարարություններ, երբ մեկ ժամ շարունակ փորձում էիք բացատրել, հասկանալ հասարակությանը, ներկայացնել, թե ինչու էս պատկերը ունենք, երբ հայտարարեցիք, որ հանցագործությունները աճել են, որովհետև պարեկային ծառայությունն է ներդրվել։ Պարոն Քարամյան, պարոն Քարամյան, հարցս հետևյալն է, տեսանյութը ապացույց է, թե ապացույց չէ։ Ինձ անկեղծորեն զարմացրեց տիկին Վարդապետյանի այդ պատասխանը, որովհետև երբ որ տեսանյութը վերաբերվում է ընդդիմադիրի, դա ապացույց է, երբ որ վերաբերվում է իշխանականի, դա ապացույց չի պաստորեն։ Այստեղ պարոն Ասլանյանը այստեղ չի, իր և Սամվել Վարդանյանի հետ տեղի ունեցած միջադեպից ընդամենը մեկ ժամ անց, եթե չեմ սխալվում, Սամվել Վարդանյանին անմիջապես ձերբակալում են։ Հիմա մենք ունենք ընդդիմադիր պատգամավորի հետ կապված միջադեպ, երբ որ տեսանյութը կա, բոլոր այդ տեսանյութը տեսել են, ես վստահ եմ, որ այդ տեսանյութը զնվել է, հետո իհարկե կծվում է վարույթին եւ այլն եւ այլն, բայց հիմա տիկին դատախազը այստեղ սենսացիոն հայտարարություն արեց, ասում է, որ տեսանյութը ապացույց չի։ Հիմա ուզում եմ հասկանալ Սամվել Վարդանյանի եւ իշխանական պատգամավոր Հակոբ Ասլանյանի միջադեպի դեպքում փաստորեն դա ապացույց էր, որովհետեւ պատգամավորը պարոն Ասլանյանը հաղորդում ներկայացրել է այն ժամանակ, երբ Սամվել Վարդանյանն արդեն ձերբակալված է եղել, բայց Աշոտ Սիմոնյանի մասով փաստորեն տեսանյութը ապացույց չի եւ դրա համար մինչ օրս որևէ ոստիկանի նկատմամբ չկա հարուցված հանրային քրեական հետապնդում։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն տիկին Խամոյան, ես կանրադառնամ ձեր հարցի վերջի մասին, բայց ինձ ավելի շատ ուզեց ձեր վերաբերմունքը իմ ասացի վերաբերյալ։ Ես շատ կոնկրետ ասում եմ, թե ինչով է պայմանավորված առաջին հայացքից հանցավորության մակարդակի աճը և բացահայտելության մակարդակի նվազումը։ Ես սա ձեզ ասում եմ ամենայն անկեղծությամբ և հավատացեք, շատ ճիշտ մաքուր վերլուծություն է, կարող ենք դնել ցանկացած մակարդակում, քննարկել փորձագիտական մակարդակում, ես իմ ասածները կարող եք ստուգել, պարզ բան եմ ասում։ Ինչ վերաբերում է պարեկներին, դա այդպես է, ես իրոք պնդում եմ, դա կարող ենք թվային ցուցանիշները վերցնել, նայել, բայց ես որտեղից եմ տեղեկացված այդ հարցերին, դե տարբեր մարզերում, տարբեր ժամանակներում է պարեկային ծառայությունը ներդրվել, և ամեն մարզում ներդրվելուց հետո հանցավորության մոտ 60-70 դեպքով աճ է արձանագրվել, դա փաստ է, փաստ։ Սա դրա հետ կապված։ Ես թույլ տամ ինձ մեկնաբանել տիկին Վարդապետյանի ասածը, իմ ընկալմամբ տիկին Վարդապետյանը ուզում էր ասել, որ տեսանյութը ինքնին որպես այդպիսին ապացույց չէ, որոշակի գործողությունների արդյունքում է նա դառնում ապացույց, օրինակ զննության։ Բայց ես նաև բովանդակային անդրադառնամ ձեր հարցին, մենք բնականաբար ունենք նախաձեռնված քրեական վարույթ, և բնականաբար քննություն է արվում այդ վարույթով, և այս վարույթով պարզաբանման ենթակա իմ տեսանկյունից առաջնային հանգամանքը այդ միջադեպի նաև դրդապատճառը և առիթ հանդիսացած հանգամանքը պարզաբանելն է, որը մենք վարույթ նախաձեռնելուց անմիջապես հետո ձեռնամուխ ենք եղել այդ հանգամանքները պարզաբանելու, և ծանուցագրեր ենք ուղարկել մեր հարգելի պատգամավորին, ով չի ներկայացել վարույթն իրականացնող մարմնին, և մեզ զրկել է իր շահերը պատշաճ պաշտպանելու մեր հնարավորությունից։ Հետևաբար ես օգտվելով առիթից նաև պետք է խնդրեմ, որ մեր գործընկերը ներկայանա վարույթն իրականացնող մարմնին, և դա ցուցմունքներ, դա իր շահերից է բխում։ Շնորհակալություն։ Պարոն Քարամյան, ես շատ պարզ օրինակ բերեցի,
իշխանական պատգամավորի եւ ընդդիմադիր ակտիվիստի միջեւ միջադեպ է տեղի ունեցել, միջադեպից 1 ժամ հետո ընդդիմադիր ակտիվիստը ձերբակալվել է, որից հետո նոր պատգամավորի կողմից հաղորդում է ներկայացվել։ Հիմա դուք ասում եք ապացույցները պետք է զնվեն, իրավաբանական չոր նրբությունների մեջ եք մտնում, շատ լավ, ես ասում եմ, ինչի այդ տեսանյութը, երբ որ վերաբերվում է ընդդիմադիր պատգամավորին, ապացույց չի, պետք է զնվի, եւ այլն, եւ այլն, եւ այլն, բայց երբ որ վերաբերվում է իշխանական պատգամավորին, բոլորովին այլ ընթացակարգ է ստանում։ Իսկ տեղեկաց, ես չգիտեմ Աշոտ Սիմոնյանը ծանուցում ստացել է թե չի ստացել, բայց իր ցուցմունքի մասով ես որքանով տեղեկ եմ, մարդը նաև ցուցմունք տալիս է, որ անձի նույնականացում իրականացվի, այսինքն հաղորդի մի տեղեկատվության, որի կրողը միայն ինքն է։ Այդ տեսանյութի մեջ շատ հստակ գործողությունները ոստիկանների երևում են, այսինքն մեղավորությունը բարդել, որ ծանուցվել է, չի ներկայացել եւ այլն, նորից եմ ասում, ես տեղյակ չեմ, ինքը ծանուցել է, բայց ակնհայտ է, որ տեսանյութը կա, տեսանյութի մեջ ամեն ինչ շատ հստակ երևում է։ Այլ հարց է, որ այստեղ իրականացվում է ընտրովի արդարադատություն։ Շատ լավ, Տիկին Խամոյան, բոլորը գիտեմ, որ ես հարցերից խուսանավելու այդպես տրամադրվածություն չունեմ եւ եթե որևէ բան ասում եմ, նաեւ փորձում եմ հիմնավորել։ Ես պարզ ասում եմ, այդ մեր հարգելի գործընկերոջ ցուցմունքը կարևոր է առարկը որակելու համար, որովհետեւ եթե ոստիկանը ինքնին եկավ եւ բռնություն գործադրեց առանց պատճառի, չարդարացնելով ցանկացած տեսակի բռնություն, եմ ասում, դա այլ կերպ է որակվում։ Իսկ եթե կա նախապատմություն, որը մեր տեսանյութերի զննությունից երևում է, որ կա, լրիվ այլ հանցակազմով է որակվում, իսկ ծանուցակները, հավատացեք, ուղարկվել են և մեյլով, և ոչ միայն, ես հո չեմ խափում ձեզ, կա, լսենք, շարունակենք քննությունը, և այո, ես չեմ ժխտում, և դա հնարավոր էլ չի ժխտել, օբյեկտիվ կողմի գործողություններ արվել են, պարզ երևում է, այլ հարց է, թե դա ոնց է որակվելու։ Եվ անկեղծ ասած, դուք անընդհատ նշում եք դանդաղ քննության կամ, չգիտեմ, ոչ օբյեկտիվ քննության մասին, բայց հարց առաջանում, ազգային ժողովի պատգամավորը ինչու է խուսափում նախաքննական մարմուն ցուցմունք տալուց, ինչ կա խուսափելու։ Ընդ որում, երբ որ ինքը դժոխ է այդ գործով։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել CivicAM-ի YouTube-յան էջին։